խուզարկություններ կատարվել, ինչ են գտել ձեր տնից եւ ինչ էին ուզում ձեզնից։ Ընդամենը մեկ նոտատետր են գտել, որտեղ ընտանեկան, հա, այսպես կնոջ աշխատանքներն են եղել։ Ուրիշ որևիցե բան չհայտնաբերելով փորձեցին երեխաների հեռախոսները նույնպես վերցնել։ Այնտեղ էլ ոչ մի բան չկա։ Սրա բացատրությունը մեկն է, իշխանությունը հասկանալով, որ այն 50%-ը, որը արձանագրվեց ընտրությունների արդյունքներում, դրանք փուջ են, նաև կասկածի տեղիք է տալիս իրենց այսօրվա վարքագիծը, որ շատ հնարավոր է նաև կեղծվել են ընտրությունները, բազմաթիվ փաստեր կան տեղամասերում կատարված ընտրակեղծիքների մասին, եւ իրենք հասկանալով, որ երկիրը կարող է իրենց ձեռքից դուրս գա, ցանկացած բռնաճնշում ընդդիմադիրների նկատմամբ կիրառում են, որպեսզի կարողանան իշխանությունը պահեն։ Երեխաների հագուստ, ասացիք, պարոն Սիմոնյան, երեխաների հեռախոսները, անչափահաս դպրոցական երեխաների հեռախոսները նույնպես առգրավեցին։ Իրենց գործելաոճին համահունչ գործեց իշխանությունը, չնայած այդ տղաները, ոնց հասկացա, այդքան էլ բան չունեին, հագում չունեին, բայց զանգերի, SMS-ների միջոցով փորձում էին ինֆորմացվել, որ պետք է ամեն ինչ բերել այդտեղից։ Հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած ձայնագրությունները լսել եք, որտեղ նաև ձեր վերաբերյալ խոսակցություն կա, նշում են, որ Կարենն է մեր գլխի տերը, այս սրանց վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Այնտեղ գլխի տեր կաշառք տալ, բաժանելու մեջ են մեղք։ Այնտեղ գլխի տեր բառակապակցություն չի եղել, եղել է պատասխանատու, իսկ ինչ մնում է ձայնագրություններին, ուրեմն 6 տարբեր ձայնագրություններ են հրապարակում։ Երբ որ սկսում է շտաբային աշխատանքը նախընտրական փուլում, 100, 200, 300, նույնիսկ 400 կամավորներ են հավաքվում, եւ դու չես կարող հասկանալ այդ 400-ից քանիսին է իշխանությունը ուղղորդել դեպի ձեր շտաբեր։ Եվ շատ հնարավոր է իրենց ուղղորդածների մեջի հեռախոսազանգերն էլ իրենք այսպես սարքեն, ձայնագրեն եւ փորձեն կապել իրական մեր գործընկերների, շտաբային աշխատանքի մասնակիցների ձայնագրությունների հետ եւ ինչ որ մի հատ բան ստանան։ Բայց այդ ամենից, տեսեք, ամենավերջի այդ խոսակցության մեջ, երբ որ ասում է, գիտեք ինչ, ձեր պատասխանատուն էս ինչն է, իրանը էն ինչ է, եւ վերջում Կարեն Սիմոնյանն է, բա պետք է շտաբերը պատասխանատուներ ունենան։ Հենց մեր առավելությունը դրանում է կայանում, որ մենք պատասխանատուների ինստիտուտ ենք կիրառում եւ չենք ունենում քարոզարշավի ժամանակ ոչ լպիրշություն, ոչ ավելորդություն։ Որևիցե մեկը չի կարող ցույց տալ համացանցում, թեկուզ գրառում, որ մեր ընդդիմադիր շտաբերից մեկից իրենց հասցեին հայոցի տեսակը չկորցնեն։ Պարոն Սիմոնյան, իշխանությունը մեկ անգամ չէ, որ հայտարարել է Գյումրիում արտահերթ ընտրություններ իրականացնելու մասին, նաև հայտնի դարձավ, որ ՔՊ խմբակցությունը հայտարարություն էր տարածել եւ քանի որ իրենց բերած օրինագծերը բյուջեի վերաբերյալ նաև իրենք այնտեղ խնդիր են տեսնում եւ չեն գալիս քվորում չեն ապահովում, ձեզ էլ հնարավոր է կալանավորեն եւ այդպիսով ընդհանրապես ավագանու նիստերը տեղի չի ունենա եւ Գյումրին գնալու է արտահերթ ընտրության։ Դուք ինչպես եք պատկերացնում։ Ամեն դեպքում փորձում են քաղաքային իշխանությունը ընդդիմության ձեռքից վերցնել։ Տեսեք, իրանք փորձում են ամեն ինչ անել, բայց եթե Գյումրիի ընդդիմադիր ավագանիները պինդ են, իրենց տեղերում են, ոչ մի բան էլ իրանք չեն հաջողելու։ Այս պահի դրությամբ ես չեմ ճանաչում ավագանիներում մարդ, ով կարող է դավաճանել եւ լքել ընդդիմադիրների ճամբարը միանալով իշխանականներին։ Այս մեկ։ Երկրորդը, իրենք երեկ ինձ չթողնելով հասնել քաղաքապետարան, ինձ փողոցից այդպես լուսացույցի տակ մեքենաներով շրջափակեցին եւ ուղղորդեցին դեպի մեր բնակարան, որտեղ զգացվում էր, որ ժամանակ էլ են փորձում ձգել, որ ես չհասնեմ այնտեղ։ Հավանաբար պատճառը նա էր, որ տեղի չունենար նիստը եւ իրենք իրենց արտահայտություններում թույլ տան իրենց, որ քաղաքում կառավարման ճգնաժամ կա, բայց այդպես չէ կարգը։ Եթե դուք ինքնաբերաբար խանգարում եք, որպեսզի հետո խոսեք, դա թույլ բնավորության տեր մարդկանց վարքագիծ է։ Եթե պայքար է, ուրեմն դեմ դիմաց ենք պայքարելու։ Եթե այդպես հետևից պետք է խփեք ու հետո ասեք քաղաքում կառավարման ճգնաժամ կա, դա վայել չի, հայ մարդուն վայել չի։ Հաջորդը, իրենք ըստ երևույթին պատրաստվում են սահմանադրական փոփոխությունների երկրում, ուզում են, որ հանրաքվե անցկացնեն եւ այս ֆոնի վրա իրենց պետք է Հայաստանի երկրորդ քաղաքը նույնպես լինի իրենց տիրապետության տակ, որպեսզի իրենց որևիցե մեկը չխոչընդոտի, նշանակեն իրենց այնտեղ բդեշներին եւ փորձեն նաեւ այդ սահմանադրական հանրաքվեն ցույց տան, որ լեգիտիմ է անցել։ Բայց մենք մնալու ենք պինդ, գնալու ենք մինչեւ վերջ եւ մեր տեսակը պահելով խանգարելու ենք ամեն քայլափոխին իրենց այդ չարաբաստիկ նպատակները։ Դուք խոստանել եք, որ Վարդան Ղուկասյանի, ապահովել եք Վարդան Ղուկասյանի քաղաքապետ ընտրվելը։ Տեսեք, առնելով նրան առաջադրված մեղադրանքը եւ ձայնագրությունը, որը հրապարակվել է։ Ես որևիցե պարագայում չեմ փոշմանում, այդ գործընթացը գնում է առաջ, չկա որևիցե վերջնական, հա, ապացույցներ եւ նմանատիպ իրավիճակներում, եթե նորից հայտնվենք, ուրեմն որևիցե դեպքում չենք քվեարկելու իշխանության օգտին։ Ունենք երկու տարբերակ, մեկը ընդդիմադիր առավելագույն ձայներ ստացածի օգտին քվեարկելն էր եւ հաջորդը քաղաքացիական պայմանագրին վերարտադրել քաղաքի իշխանությանը։ Որևիցե պարագայում մեզանից հավատալու չէ, որ մենք կարող ենք ջուր լցնել իշխանության ջրաղացին։ Պարոն Սիմոնյան, ասում եք, որևէ մեկը չի դավաճանի, չի դավաճանի, բայց կկալանավորեն, քվորում չեն ապահովի եւ այդպիսով քաղաքը կտանեն արտահերթ ընտրությունների եւ կկարողանան ձևավորել քաղաքային իշխանություն, ամբողջ հարցը դրանում է։ Դուք պայքարը ինչպես եք տեսնում այս դեպքում, երբ որ ընդդիմադիր ավագանու անդամներին ըստ էության քաղաքային ընդդիմադիր։ Ես չասացի չեն դավաճանի, ես ասացի չեմ տեսնում այս պահին մարդ, որը կարող է գնալ այդ դավաճանական քայլին։ Իսկ եթե իրենք գնան այդ բռնաճնշումներին, ում կալանավորեցին, նրանից հետո եկողը կվերցնի մանդատը եւ մենք միշտ կունենանք 19 մանդատ։ Այս պահին ընդդիմությունն ունի 19 մանդատ, իշխանությունը 14-ը։ Եթե հաշվի առնենք, որ Ղուկասյան Վարդանը ձերբակալված է, նորից ընդդիմությունը մեկ մանդատով ավել է, 17-ի փոխարեն 18 է, ինչքան ձերբակալեն, այդքան հաջորդը գալու է, գյումրեցու թասիբը բարձր պահելով, չի թողնելու, որպեսզի Գյումրին դուրս գա։ Օրինակը հիշում եք, պարոն Սիմոնյան, ընտրություններից հետո սկզբնական շրջանում, երբ փորձեցին ճնշումների միջոցով, դրեց մանդատը, հետո նաև խոսակցություններ կա, որ միանալու է։ Դե այդ խոսակցությունները հօդս ցնդեցին եւ ցույց տվեցինք, որ դնելով մեկը մանդատը, հաջորդը եկավ եւ իշխանությունը պահվավ նորից ընդդիմության ձեռքում։